Տեղահան ժողովուրդը հետիոտ դեպի Հալեբ։ Ֆարաբգիրի շրջանեն Անջերդի գյուղացի հարսմը պատմեց այսպես. Ուրբաթ օրը գարմիր հավգիթը խաշեցինք, բայց շաբաթ երեգոյեն չի գրցանք ուդել։ Նույն օրը մեզ դեղահան արին մեր գյուղեն եւ ջամփուն վրա կոտորեցին, թալլեցին, աղջիկները գիները դարան։ Քուրդ մզիս փախծուցավ, բայց յաջողեցավ այն խապել եւ քիշերանց վերադարձա մեր գյուղը, ուր հայ չեր մնացեր։ Քանի մի օր շրջագայքը թափարելով քուրդերու մոտ գդա այն զանոթներս ու ազգականներս եւ գհեդերին գախնի տեսակցելով յորթորեցի ամենեն վդանգը աճ կառնեն եւ փախին ինձի հետ։ Երկու երիտասարդ կիներ եկան միացան ինձ եւ միասին ջամփա ելանք դեպի Հալեբ։ Քիշերները լեռներու մեջ բարգելով, ձորերեն անցնելով, առանձին, անօգնական, անոթի, գահարաչանայինք դանդաղ գերբով։ Բահակները գեցած էի ամենտեղ, եւ ամենեն աննշանանց կպահված էր բզդիկ բահականոցովը, այնպես որ ամեն անգամուն ստիպված էինք երկար շրջաններ անել եւ մեկ-երկու օր թափարել, որբեսի չհանդիպինք բահակին։ Մեր բադիվն ու ազատությունը փրկելու համար մորցեր էինք ծավը, անոթյունը, յոգնությունը եւ ամեն տեսակ չարչարանքներ։ Երբեմն սպարած գայինք չոր հողին վրա, ոտքերնից արյունոդած ու ուրած եւ գտնքայինք յոգնությունեն։ Երբեմն կգարձեինք, որ այլևս ոտքի չեն կարող կանգնել, բայց անոթյունը մեզ կհարգադրեր խոտ փնտրելու, որովհետև այդ էր մեր միակ սնունդը։ Բայց մեր ամենեն մեծ դանջանքը ծարավն էր, յոգնածությունը, հոդագերությունը եւ արևին թակությունը մեզ այնպես ծարավեցուցած, որ մեր բաբագած լևզուն կձանդրանար մեր փերանին մեջ եւ մեր չորցած ու ջրավորած շրթերը չէին կրնար շարժել իրարու հետ խոսելու համար։ Լրին ու հապճապ չարժումներով ջուր կփնտրեինք եւ բարձրություններ մակլցելով գնայեինք եւ ուր որ վճակած ջուր տեսնեինք դեպի հոն գերթայինք անմիջապես։ Անգամ հանդիպեցանք լճագիմը, որ մորացած էր, շուրջի հողերը չորցած, ճեղգրտված եւ լճագին գեզերքը լպրծուն դիղ մգար։ Մոդենալ փորձողը մինչև ձունքը գխրեր եւ հազիվ գրնար ազատվել առանց ջերին մոդենալու։ Մեր ընկերուներեն մեկը այնքան կդանջվեց ծարավե, որ հագարակ մեր գուշություններուն նետված ջուրին մեջ եւ չգրնալով յանագետ մգտնել, ընկղզմեցավ ջուրին ներքև գտանցրացող ձեխի մեջ։ Հերավոր ջամփեն քուրդ մգանցներ, չարահատօգնության կանչեցինք զինգը, անմիջապես եկավ եւ համարցակությամբ նետվելով ջուրին մեջ ազատեց մեր ընկերուհին։ Մենք այնքան ծարաված էինք, որ երկար չենք հետաքրքրվեր մեր ընկերու վիճակով եւ անոր թրջված փեշերը քամելով ըսկեսանք անյագապար ծծել այդ գեղտոտ հեղուկը։ Լսեցինք, որ 4 մագույգով եփրադեն վրա են հայուց հայերը գազեն Պերեջիգի մոտ եւ գայան ընտրած են բաց դաշտին մեջ։ Ես Հայկ Թորոյանս գացի այրոնց մոտ եւ դեսա հետեւյալը։ Գեդեզրի ավազին վրա օրոչի մեջ ցիրուցան նստած էին 60 գին ու երախա եւ 10 այր, որոնց մեջ կային ինձ ծանոթ հայտնի ընտանիքներու պատկանող անձնավորություններ, որոնք ամենքալ դերքներուն ջերմերուկ բռնել գրձելով գուդեին։ Այսոնք մասնավոր արտոնություն ստացել էին Հալեբ հասնելու, որովհետև էրզրումցիներեն երևելիներեն մեկուն եղբայրը, որ Հալեբի մեջ կառավարության բարձր պաշտոնյա էր, հաջողեր հրգելու իր եղբայրը ու բազմանդամ ընտանիքը։ Այդ էրզրումցիներուն գլխուն կգանանցող պատմեց այսպես. Գարավարությունը մեզ Էրզրումի մեջ 10 օր պայմանաժամ տվավ քաղաքեն հեռանալու։ Այդ միջոցին թուրքերը մեզ հետ վարվեցին շատ քաղցրությամբ եւ մեզ ավելի գաթարելապես խաբելու համար նույնիսկ թույլ չի տվան, որ մեր ասպրանքները ծածկիներով ծախենք, որովհետեւ գսեին, թե այսիկա ժամանակավոր բան է եւ մոտադեն գրգին պիտի վերաթարնանք։ Գյորթորեին, գխոստանային եւ ամեն գերբանուշելով գջանեին անել այնպես, որ մենք չհասկանանք ինչ պիտի գա մեր գլխուն։ Այսուամենայնիվ հայերը ժողով գազմեցան եւ խորհրդակցեցան իրենց բռնելիք ընթացքին վրա։ Երիտասարդները գարաչարգեն չհնազանդիլ կառավարության հրամանին, կբնթեին նույնիսկ որ պետք էր թիմադրել եւ չմեկնել մեր դներեն, գրվիլ եւ իհարգին գրվին մեջ ինալ։ Բայց հարստները եւ դարեց մարտիկ թեմ էին փուրն միջոցներու։ Նախամեծար կհամարեն ենթարկվել կառավարության հրամանին եւ այդպեսով կգարձեին փրկել ժողովրդին կյանքը, մինչդեռ անհնազանդությունը, մանավանդ բռնի ուժով թիմադրությունը վերին աստիճանի աղետափեր կրնալ լալ ամենուն համար։ Խոհեմությամբ վարդիլ քարոզողներու քևեն մեծամասնություն շահեցավ եւ Էրզրումի հայերը որոշեցին դեղահանը լալ առանց ովևէ թիմադրություն ցույց տալու։
10 օրվան պայմանաժամանակ լրանալը ետքը կառավարության աջակցությամբ վարձեցինք կարգեր, սայլեր, ցիեր, էշեր, ջորիներ եւ բերծուցինք մեր թանկագին իրեղենները եւ մեր հարստության մեկ աննշան մասը։ 11-րդ օրը Կայմագամին եւ 100 պաշտպան զինվորների ուղեկցությամբ ճամփա ելանք մեր հայրենի քաղաքեն դեպի Երզնգա։ Կառավարության բարձր պաշտոնյաները իրենց ярքանքը յայտնելու համար մեկնող ժողովրդին խմբով ողջերթի եկան մինչև Էրզրումի թռները եւ ամեն կարգի քաղաքավարական պատիվներով մեզ ճամփութրին։ Դժվար ու թարն բան էր նույնիսկ ժամանակավոր կերպով մեր դումն ու տեղը թողնել, բայց թուրքերու մեզ ցույց տված վերաբերմունքը մինչև վերջին պահը այնպես էր, որ կասկածը սկիզբ չունենք, եւ այն սարսափելի դեպքերուն, որոնց սահմանած էին մեզի։ Էրզրումեն մինչև Երզնգա մեզ ընկերացող Կայմագամն եւ զինվորները վերջին ծայր ագնացությամբ կվարվեին մեզ հետ։ Նույնիսկ զինվորները չէին մոդեն արգինացի գումբերում եւ կքայլեին հերուներեն։ Հաբերդի մոտ տեսանք, որ 2-3 թիագներին գած են դաշտի մեջ, բայց դարձյալ չխորհեցանք, որ ասիգա թուրքերը կողմե կատարված օջրագործություն մնե։ Հասանք Երզնգայի մոտ, ուր բաց դաշտին վրա կայնան կարովի ակսորյալ ժողովուրդը։ Ես եւ մեկ քանի ծանոթներ քացին քաղաքը մեր գործերը կարգադրելու եւ տուն կամ սենյակ վարձելու, որվեզի փոխադրենք մեր ընտանիքները։ Բայց երբ մտա Երզնգա, սոսկումն ու ապշությունը զիս պատեց։ Հայերու շուգան թադարկ, տները եւ ամբողջ քաղաքը ամայի։ Ոչ մեկ հայ չէր մնացեր։ Շփոթած, յուղված թիմեցի կուսակալին, բայց սան խուսապեցավ պատասխանելու իմ հարցումներուս եւ անմիջապես իս տեղեկացուց, թե Հալեբեն հրահան կրկածեն իրեն, որ զիս եւ իմ ընտանիքս ժանդարմաններուն գերակցությամբ ապահով հասցնե Հալեբ։ Այդ անթեն հասկացա ամեն ինչ եւ մեկ անդամեն ըմբռնեցի, թե ինչ դրախտություն էր եկեր մեր գլխուն։ Շտաբով ուզեցա մեկնել, բայց կուսակալը պնդեց, որ սպասեմ եւ առանց իս յատկացված ժանդարմաններուն ջամփա չելլամ, որովհետեւ ամեն հայ այլևս սպառնալիքին ներքո էր։ Քիչ հետո ժանդարմաններով հասա այն դաշտը, ուր Էրզրումի հայ ժողովուրդը կայնքարած էր եւ մեկ ակնարկով տեսա սոսկալի դրությունը։ Էրզրումեն մեզ հետ եկող Կայմագամն եւ զինվորները անհետացար էին եւ դաշտը ծածկված էր քուրդերը, թուրքերը եւ զինվորներու կազմված ուժանովը, որոնք խառնված էին անպաշտպան ժողովրդին մեջ, կգողոպտեին, կգոտորեն եւ գարևանգեին։ Ջիշ, աղաղակ, ցավի ու յուսահասերության գոչիներ կխառնվեին թշնամի ու հայոյանքներուն ու ծաղրանքներուն։ Հազիվ գալողացա իմ զետող ժանդարմաններուն օգնությամբ ազատելի ընտանիքս եւ մեկ քանի բարեկամները, իսկ մնացած հազարավոր ժողովուրդը ծիրուցան եղած էր լեռներու թաշտերուն մեջ, իրար գործընծուցած խելագորույս վիճակին մեջ։ Այն կարավանը, որին յանցնած էի իմ մետաքսի հականներուն եւ արժեքավոր իրեղենները, նույնպես անհետացար էր։ Այս իրարանցում միջոցին հասավ դրաբեզոնի ակսորյալ հայերուն մեկ խումբը, որոնց մեջ էին երկու յայտնի վաճառականներ, որոնք եկան միացան ինձ իբրեր իմ ընտանիքի անդամ, եւ մենք առանց թաթարի կազմեցինք մեր փոքր կարավանը եւ անցանք դեպի Քեմախ։ Այնտեղ Քեմախի գիրջին մեջ զինվորական մը ձերբակալեց իմ անտրանի գործիս 28 տարեկան եւ իր ընկերը։ Հագարագի մաղաչանքին ու խոստումներուս ան չհանցնեց որդիս։ Խոստացա մինչև 20,000 ոսկի զավակս փրկելու համար, բայց զինվորականը անթրթուվելի մնաց։ Ստիպված սուքը սրդերանից թողուցինք մեր անտրանի գործին եւ անցանք Մալաթիա, ուր ուզեցի մեր վաճառականական մասնաճյուղերեն քիչ մը տրամ անել, բայց քաղաքը բոլորովին թարարգեր։ Հոսալ հայ չէր մնացեր եւ քիչ մնաց, որ ես ինքս ալ զոհ երթայի իմ ճանտկնությունս։ Շարունակեցինք մեր ճամփան եւ մոդագա գյուղին մեջ կանք առանք տժերության հավար։ Տեղով բեգր մեկը մոտեցավ մեր գումփին եւ երկար մորոնքելու յետքը հավանեց Քավաֆյանի նոր հարսին։ Մեզ է դեգող ժանդարմանները ջանացին պաշտպանել երիտասարդ կինը, բայց բեգը զայրացավ այդ ընտիմությունեն եւ սպառնաց փնաժին չլնար մեր ամբողջ խումբը, եթե այդ կինը չհանցնվի իրեն։ Քավաֆյանի հարսը, որ գործընծուցած էր իր ծնողքեն, ամուսնին եւ քրեթի ամբողջ ընտանիքը եւ ամբողջ ժամանակը մռայլ հյուսասեբության մեջ էր, տեսնելով, որ իր մասին յառաջ եկած վեճը գրնամուտանքավորը լալ, գամովին հանձնվեց բեգին, մեր խումբը հարձակում են փրկելու համար։ Քավաֆյանը Էրզրումի հարաստ վաճառականներեն մեկն էր եւ կառավարության յանձնած էր 20,000 ոսկի արժեգությամբ շաքեր, սրուրջ եւ դրամ։ Վճարել էր իր 3 որդիներուն պետելը եւ աշխատեցավ բանակի բարենավորման գործերը թույլաtsնել եւ կանոնավորել, բայց եւ այնպես իր 3 որդիները եւ գինը սպանված էին իր աչքերուն առջև եւ անալ չթիմանալով վիշտին յան կարծամահ եղած էր Էրզրումին մեջ։ Հասանք Սամսադ, ուր մնացինք 3 օր։ Սամսադի բոլոր հայերը գշված էին եւ մնացել էին միայն քանի հայկիներ,
որոնք շուկային մեջ կեբաբչիներուն մոտ սրճարաններուն մեջ աշխատեին իբրև սդրուկ։ Հանդիպեցա մեկ չոպանի, որ ուներ հայգինը եւ երկու սրբաս պահկիմը։ Զիս համարելով հասկացող մարդու շուգուդերեն թե դեղնետ ամաններով լեցուն ոսկի մատիկներ, զարդեր, որոնք վերջին զայրաժան կինով գծախեին։ Բազարի մեջ դիզված էին հազարավոր գորգեր եւ շատ թանկարժեք իրեղեններ։ Ամեն ոք քորոզացած եւ լրփացած էր, եւ նույնիսկ մեզ ընկերակցող ժանդարմանները, որոնց երբ փոքր ծառայության փոխարեն 100 ոսկի գուտայի, չէին ընդուներ ըսելով թե քիչ է։